Եթե վաղը ես եմ դառնում պետական այր, ու ինձ հայհոյում են ուրիշ ձև չէ, ես չեմ կարող ասեմ գնացեք բռնեք այդ մարդկանց, խի է ինձ հայհոյ, աշկիտ ճիշտ արե հայհոյելա, լավ արե հայհոյելա։ Էդ իր իրավունքն է։ Էդ իր ազատությունն է, բարոյական ճնշում գործադրել իշխանությունների վրա, այդ թվում ինձ վրա, եթե ես եմ իշխանություն, յուրաքանչյուր մեկի վրա, եթե մարդիկ իշխանություն են, դառնում եք իշխան, դառնում եք պետ, հաշվի առեք, այ ընկեր, դա այդպիսի բան է։ Իսկ եթե դու այնքան մանրախնդիր ես, այնքան այդպես փոքր հոգի ես, որ դրա վրա դու պետք է հետապնդում կտաս այդ մարդու մոտ, դե ամոթ քեզ։ Փորձել են քրեականացրին, հետո հանեցին, չէ։ Այսինքն այդ ճանապարհը դուք ինքներդ անցել եք, տեսել եք, որ չի կարելի։ Մի քիչ այ մարդ մեծ եղեք, մի քիչ բարձր եղեք ու կամ հրաժարվեք այդ հարկադրման մանդատներից, այդ մանդատներից հրաժարվեք, գնացեք նստեք ձեր խոհանոցում, ես կգամ կնստեմ ձեր տեղը, դուք ինձից ընդ կհայոյեք, ձեր բերանի եկած հայհոյանքը կհայոյեք։